Տարբեր տեղերում երկրորդ շարքում կանգնած մեքենաների մասով բարեկային կարգախումբ են կանչում։ Զանգում ենք 102, դեռ այն ժամանակ, երբ որ 102 հնարավոր էր ընկնել։ Հիմա որ զանգեք 102, կարող ես մի ժամից հետ զանգեն ու ասեն՝ եկեք զանգենք։ Շատ սիրալի ձայնով եկեք զանգենք։ Փորձենք։ Զանգեք։ Խնդրեմ, եկեք փորձենք, բայց քանի դեռ զանգում ենք, չէ, եթե վերցնեն, հալալ է իրանց։ Որտեւ ես վերջերս դեպք ա եղել, որ զանգել ենք, մի ժամ հետո նոր հետ են զանգել, ասել են ինչ ա եղել։ Այսինքն հետ զանգելու ինստիտուտ էլ կա։ Այդ լավ ա, որ հետ զանգելու ինստիտուտ կա, բայց եթե ինչ-որ լուրջ հանցագործություն անում, մի ժամ հետո զանգում է։ Բայց եթե մի ժամ հետո հետ են զանգում, դա էլ համաձայնվեց, որ ավարտված են։ Խնդիր ա։ Եվ ուրեմն, եւ հետո զանգում եք պարոն Յուանիս։ Զանգում եմ, փորձում եմ։ Եվ տեսեք, ու երկրորդ շարքում կանգնած մեքենաները Բարև ձեզ, շնորհակալություն, որ պատասխանցիք, ընդամենը ուզում ենք ստուգենք, պատասխանում եք թե չէ, ձեզ բարեցառություն։ Պաստորեն, վերջին մի շաբաթում ես առումով դրական բան կա, շնորհավորում եմ։